Okay, հրազատներս մեզ պետք է գալու մեկ վարունգ, իմ մոտ բավական մեծ է վարունգը, այսօր, վարունգը պետք է բոլորը կդրտենք և առանձին դնենք, ինչ անուշ վարունգի հոտ է գալի, okay. So, երկրորդ բանը մեզ, որ հարկավոր է լինելու ginger, այսինքն կոճա պղպեղ, okay, ժողովուրդ ջան։ Հիմա ինչ եմ անելու ես, շատ արագ պետք է սա մաքրեմ, մարդիկ կան հենց այդպես էլ կտրատում են, օգտագործում են, բայց ես չեմ սիրում այդպես, ինձ ավելի լավ է, որ ես մաքրեմ։ Ի վերջո գնալու է մեր ստամոքսը, ավելի լավ է, որ ամեն ինչ մաքուր լինի։ Ես կթորեմ, դուրս չի գալի։ Okay, արդեն մենք ունենք մեր կոճա պղպեղը մաքրած, ինձ պետք է կտրատեմ։ 2 կտոր է, մոտ ափից կեսի չափով, եթե նկատում եք, որ հարցտակ գրամով չեմ կարող ասեմ քանի գրամ է, բայց պատկերացրեցիք երևի արդեն։ Okay, սա էլ լցնում ենք վարունգի վրա նորից մեր կտրտած։ Հիմա ինձ պետք է 2 հատ լիմոնի սոկն ենք անելու, հյութը։ Ժողովուրդ ջան, շատ անգամ գրում եք, որ ստամոքսի խնդիրների դեպքում կարող եմ խմել, թե չէ, կամ չգիտեմ, աղիքների խնդիրների դեպքում կարող եմ խմել, թե չէ։ Նայեք, խորհրդակցեք ձեր բժշկի հետ, հասկացեք ձեզ կարելի է, թե չէ, նոր օգտագործեք, որպեսզի խնդիրներից խուսափելու համար։ Միջև օգտագործելը խուսափում ենք ավելորդ խնդիրներից, խորհրդակցում ենք ձեր բժշկի հետ կարելի է, թե չէ, նոր օգտագործում եք։ Հիմա հաջորդ բանը ինձ պետք է անանաս, հայերեն տարբերակը արքայախնձոր, անգլերեն տարբերակը pineapple։ So, ինչ ենք անում, իմ անանասը, եթե նկատում եք, անգամ թացել է դեռ հլը, լվացել եմ, անպայման կլվանեք, որտև մեզ պետք է գալու կեղևները, անպայման, խնդրում եմ, հանկարծ չթափեք, շատ կարևոր է դա լինելու։ Ծերերինը կարող ենք թափել բնականաբար, բայց այս կեղևները չենք թափում, բոլորը պահելու ենք։ Okay, սա լցնելու ենք հիմա կաթսան։ Okay, ստեղ դեռ հլը փոքրիկ եք ուզենա մաքրենք։ Իսկ այս մնացածը մեջի հատվածը մենք պետք է կտրտենք և լցնենք այն, որտեղ որ վարունգը դրեցինք, որտեղ որ կոճապղպեղը դրեցինք, իրանց հետ ենք դնում։
Okay, հիմա մեզ պետք է ավելացնենք այդ կտրտված անանասի կեղևների վրա 2 լիտր ջուր պետք է ավելացնենք։ Եվ սա տանում ենք գազօջախի մոտ և պետք է եռացնենք ուղիղ 15-ից 20 րոպե։ Եթե նկատում եք արդեն, ինձ մոտ արդեն եռում է, 15 րոպե պետք է թողնենք եռավ, 15 րոպե հետո անջատելու ենք, թողենք ևս 15 րոպե հանգստանա։ Ջուրից արդեն 15-20 րոպե թողեցի, բավական ժամանակ անցավ, պետք է քամեմ, որպեսզի ավելորդ բաներ չգնա ջրի մեջը, որտեղ այս ջուրը մեզ պետք է, անանասի կեղևի եռացրած ջուրն է, որ մեզ պետք է։ Վերցնում ենք բլենդերը, այսինքն աղացը սոկ աղալու գործիքն է սա իմ, մեջը ավելացնում ենք հիմա այն կտրտված բոլոր անանասը, վարունգը, կոճապղպեղը, բոլորը ավելացնում ենք մեջը հիմա։ Եթե նկատում եք, ինձ մոտ ես երկու մասի բաժանել էի հավասար մասերի, որովհետև չի տեղավորվելու բոլորը միտեղ։ Ես ստիպված պիտի լինեմ երկու անգամ, ուղղակի հավասար մասերի եմ բաժանել։ Վերջ, և հիմա ավելացնում ենք վրան ջուրը, անանասի եռացրած ջուրը, կեղևների։ Եթե նկատում եք արդեն, ամբողջը ինքը լցված է այստեղ ջուրը և վերջում ավելացնելու ենք լիմոնի քամած ջուրը։ Սա երկու մասի բաժանելով ես պետք է, որտև բոլորը չտեղավորվեց, առանձին եմ անելու, հիմա երկրորդն էլ կմիանամ քիչ հետո։ Վերջնական արդեն մենք ունենք 4 բաժակ աղացած սոկը պատրաստի, որ արդեն կարող ենք խմել մի հատ առավոտյան, մի հատ երեկոյան, այսինքն 2 օրվա համար բավականացնելու է։ Մեկը խմելուց մնացածը կպահենք սառնարանում, 2 օր հանգիստ կարող եք պահել սառնարանում։ Խմելու ենք 7 օր, անոթի առավոտյան և երեկոյան